Давид Хакобян. Եվ զրույցը լինելու է հայերեն. Приветствую вас. Я Марк Григорян, и вы смотрите очередную беседу из цикла «Поговорим о будущем». Сегодня моим гостем будет первый заместитель руководителя аппарата президента Республики Арцах Давид Акопян. Беседа будет по-армянски. И для того, чтобы слушать синхронный перевод на русском, найдите в нижней части экрана кнопку Interpretation, выберите ее, нажмите и слушайте русский канал. Hi, this is Talks About Future, and I am Mark Grigoryan. My today's guest is David Hakopyan, the first Deputy Chief of Office of the President of Artsakh, and the interview will be in Armenian. So if you want to listen to it in English, please find on the bottom of the screen the icon Interpretation and choose the English channel. Մենք Դավիթ Հակոբյանի հետ ծանոթ ենք արդեն 40 տարուց ավելի։ Հետևաբար ես ուղղակի չեմ կարող դիմել Դավիթին դուքով եւ նույնն էլ ինքը, ինչպես մենք պայմանավորվեցինք այս զրույցից առաջ, այսպեսով որ մեր զրույցը անցնելու է դույով եւ ես խնդրում եմ հասկանալով մոտենակ այս բանին, որովհետեւ 40 տարին դա մի ամբողջ կյանք է։ Եվ Դավիթ, ճիշտն ասած հարցազրույցների այս շարքի տրամաբանությունից ելնելով, այն փաստը, որ դուք Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալն եք, պակաս կարևոր է, քան այն փաստը, որ դուք մի քանի տասնամյակ աշխատել ես ՄԱԿ-ում, ընդ որում որպես ՄԱԿ-ի ներկայացուցիչ տարբեր հետպատերազմյան շրջաններ անցնող երկրներում։ Դրանք որ երկրներն էին։ Երևի մի խոսք շնորհակալություն առաջինը Մարկ հրավերքի համար եւ կգալվող հետաքրքիր զրույցի համար։ Ես միշտ հետևում եմ Future Studio-ին եւ հիմա շատ հաճույքով պատրաստ եմ զրուցել նաեւ իմ տեսակետների մասին։ Երկրները բազմաթիվ են, մոտ 15 երկրներում ես աշխատել եմ 25 տարի ՄԱԿ-ում եւ երևի եթե ես նշեմ այն երկրները, որտեղ ես երկար ժամանակ եմ աշխատել, իհարկե Հայաստանում եմ սկսել, այսօր Հայաստանն է կարող եմ հաշվել, բայց դա 90-ական թվականներին էր։ 4 տարի Կիրգիզստանում եմ աշխատել եւ Միջին Ասիական մյուս հանրապետություններում 2001-ից մի 4 տարի, հետո ինչ աշխատել եմ նաեւ Աֆղանիստան, Սոմալիա եւ Սիրիա, այսինքն ծայրահեղ ճգնաժամ եւ ասել, որ հետ պատերազմյան դա մի քիչ երևի լրիվ պատկերը չի տա, դրանք պատերազմ, յետ պատերազմ, նորից պատերազմ, այսինքն անընդհատ այդ քաոսային վիճակի մեջ երկրներ են։ Ինչ որ ժամանակ նաեւ աշխատել եմ Նյու Յորքում, 2 անգամ Նյու Յորքում տարբեր նշանակումներ եմ ունեցել եւ բացի դրանից նաեւ իհարկե ավելի կարճաժամկետ միսիաներ եմ ունեցել Ջիբուտի, Սուդան, ենթադրենք Հորդանանում եմ աշխատել եւ այլն, այսինքն կարելի է ցուցակը շարունակել Լիբանանում եւ այլն։ Ու դա իսկապես ինձ տալիս է բավական այցելել եմ շատ ավելի շատ երկրներ, աշխատանքի բերումով եղել եմ մոտ 85 երկրներում տարբեր առիթներով։ Սկսած Կարիբյան կղզիներում եմ նաև այցելել ու աշխատել եմ մի քանի ամիս Լատինական Ամերիկա, մինչև Ասիա եւ Հարավարևելյան Ասիա նաև։ Նենց որ բավականին լայն սպեկտր է ու հարցերի շրջանակներ, որով զբաղվել եմ, ինչպես խոսում ենք, դա պետական շինարարություն, ազգային կազմավորում, տնտեսական զարգացում եւ այլն, երբեք կարող են դրա մասին առանձին խոսել։ Հասկանալի է, այսինքն փորձդ հսկայական է, ահռելի։ Ես չեմ կարծում, որ Հայաստանում քո փորձն ունեցող երկրորդ անձնավորությունը կա։ Այդ դեպքում ինչու Արցախ եւ ոչ Հայաստան։ Առաջինը ինձ հրավիրեցին Արցախ, Հայաստան, ես ՄԱԿ-ում միջալոց երկար տարիներ աշխատելուց հետո որոշակի տարիքի, երբ որ թոշակի ենք ՄԱԿ-ից գնում, ինձ համար հետաքրքիր էր։ Ընտանիքս Կալիֆոռնիայում ապրում, ես եկա Հայաստան եւ հետաքրքրված էի ինչ-որ ձևով մասնակցել, բայց նաեւ Արցախ ուղարկեցի ընկերներից միջոցով լուրը, որ ես հետաքրքրված եմ ու գիտես ինչպես ես սիրում եմ, այսինքն ոչ թե սիրում եմ, բայց դա իմ տեղն է, ճգնաժամեր, ճգնաժամից դուրս գալ,
crisis անգլերեն ասում են եւ այլն, ու ես հիմա ինձ տեղում եմ զգում, այսինքն սա ոնց որ մեր այսօրվա ռազմաճակատն է այստեղ, նույն ձևով ոնց որ Կաբուլում եմ եղել կամ Մոգադիշում եւ ավելի խորը, դրա համար սա իմ հայրենիքն է, Արցախը նաեւ, ու ինձ համար տարբերություն չկա, դա Երևանն է, թե դա Ստեփանակերտն է, դա միևնույն մեր հայկական աշխարհի մասն է։ Հասկանալի։ Հիմա այդ չինեն հետ պատերազմյան այդ գուցե պատերազմյան, գուցե քաոսի մեջ գտնվող երկրները պիտի որ ունենան զարգացման ինչ-որ ընդհանուր միտումներ, կարելի է ենթադրել, հա, որոնք են այդ միտումները եւ որոնք են այն միտումները, որոնք նաեւ կիրառելի են Հայաստանի եւ Արցախի այսօրվա վիճակի համար։ Գիտեք, շատ դուր ենք խոսում, Մարկ ջան։ Ուրեմն, պաստորեն շատ դժվար է ասել կա ինչ-որ ընդհանուր միտումներ, ու իմ համար ամեն մի երկիրը, ու դա իսկապես սրտե եմ ասում, ոնց որ մի հատ առանձին կյանք ա եղել։ Երբ որ գնում ես այնտեղ, մինչև ես Կաբուլ եմ եկել, ես 20 հատ գիրք եմ կարդացել Աֆղանիստանի պատմության մասին, մշակույթի մասին, հասկացել եմ մուսուլմանական մշակույթը շատ տարբեր է մերնից, բայց ի վերջո կարողացել եմ նույնը Սոմալիան, Սիրիան բավականին ուրիշ, Կիրգիզստանը եւ այլն, դրանք տարբեր ուրիշ աշխարհներ են, սկսած ինչպես են իրանք կազմակերպում, ինչպես են իրենց պահում որպես թիմ, որպես խումբ մարդկային, որպես հասարակություն, դա պիտի հասկանաս, ու ինչ որ գրված օրենքներ չկան ոնց իրաց հետ աշխատես, դա ուղղակի մարդկային շփումներով, հասկանալով, դու ինքդ քեզ կարողանում ես ցույց տաս, որ դու չես եկել ուղղակի ՄԱԿ-ի պաշտոնյա խորհուրդներ տալ, այլ եկել ես լսելու, հասկանալու ու իրանց հետ աշխատելու։ Բայց իհարկե ամենակարևորը նաև ինչ կարելի է օգտագործել կամ կիրառել այդ փորձից Հայաստանում, դա նա է, որ պետական շինարարությունը դա մի պարզ բանաձև չկա, ինչպես պետք է լինի, չկա մի կատարյալ սահմանադրություն, որ ասես եթե լինի ուժեղ պրեզիդենտական, ուրեմն դա լավ է։ Օրինակ Աֆղանիստանի հասարակությունը, որը ծայրահեղ դեցենտրալիզացված հասարակություն էր, որոշեցին 2001 թվականին գրեն լրիվ կենտրոնացված իշխանություն ենթադրող սահմանադրություն, որը ամերիկյան կամ ֆրանսիական մոդելն է։ Ցավոք այդքան էլ չաշխատեց, որը պիտի լավ աշխատեր, չգիտեմ։ Նույնը հիմա Հայաստանում պրեզիդենտականից անցանք պարլամենտական, ոնց որ այդքան էլ չի աշխատում, բայց որն է ճիշտ բալանսը, դա այսինքն փորձով կարելի է հասկանալ տվյալ կոնտեքստում, տվյալ պատմական պահին ինչն է աշխատում եւ ինչպես պետք է փոխել։ Եվ նաեւ մի հատ կարեւոր բան կա, որ ազգերը եւ ազգերը ասում եմ 15 տարբեր ազգերի հետ անընդհատ եւ բավականին հետաքրքիր ինտերակցիա ունենալուց հետո դա պարզ տրիվիալ համակարգեր չէ։ Մի փոփոխությունը կարող է հսկական փոփոխությունների բերի։ Այսինքն ու ինչպես իրանք պետք է կազմակերպել, դու անգլերեն դա կոչում են adaptive management, այսինքն դու քայլ ես անում, հասկանում ես սիստեման ոնց է մարսում կամ ընկալում այդ քայլը, ու դրա փոխում ես քո մոտեցումը եւ հետագա քայլերն ես անում։ Անընդհատ դու դա պիտի զգաս, նույնը հայև Հայաստանում։ Կա իհարկե հսկական post, իմ համար ամենակարևորն է, գիտեք, որ շատ դժվար է ապագայի մասին կանխատեսումներ անել, օրինակ 60-ական թվերին գրքեր կար գրած, որ աշխարհի ամենամեծ խոստումնալից երկրները համաշխարհային բանկի տեսակետից դա Ֆիլիպիններն ու Իրանը։ Եվ ասում էին, որ Հարավային Կորեան բացարձակապես ոչ մի հույս չունի զարգանալու ու բազմաթիվ արգումենտներ դրա համար կար։ Պարզվեց հետո Հարավային Կորեան շատ ավելի լավ ու արագ զարգացավ, քան մյուս այն երկրները, չնայած գիտական մոտեցումները ոչ մի նենց բան չկար, հիմք չկար, որ դա պիտի այդպես լինի Հարավային Կորեան, բայց ամենակարևորը ազգի ցանկությունը, կարողությունը եւ ջանքն է, ինքնակազմակերպվելու, կառուցելու, սկսած տեսլականից մինչև պրակտիկ իմպլեմենտացիա։ Մենք խոսեցինք սահմանադրություններից, ավելի շուտ դու խոսեցիք սահմանադրություններից եւ ներկա Հայաստանի ներկա գործող սահմանադրությունը բավականին նման է Ղրղստանի հենց սահմանադրություն։ Եվ կարելի է տեսնել այսպիսի միտում հետխորհրդային այն երկրները, որոնք ձգտում են դեպի ավելի դեմոկրատական զարգացում, գնում են նաև պարլամենտական հանրապետությունների ուղիով։ Իսկ նրանք, ովքեր որ ավելի ավտորիտար են կամ արդեն դառնում են նույնիսկ տոտալիտար, իրանք գնում են նախագահական մոդելի ձևով, բայց պարզվում է, որ այդ պարլամենտական ձևով, պարլամենտական մոդելով գնացող երկրները նույնպես այսպես գնում գալիս են, իրանք վերադառնում են, ավելացնում են նախագահական
պահը նահանգական էլեմենտ է, հետո նորից թեքվում դեպի պարլամենտականը։ Եվ դա մասնավորապես Ղրղստանի փորձն է մեզ ցույց տալիս։ Իսկապես Ղրղստանը բավականին հետաքրքիր օրինակ է, եւ ես երկու երևի sense ասեմ ամբողջային հեղափոխությունների ներկա եմ եղել, մինչեւ նրան որ մեր տունը շրջապատված էր ամբողջով եւ պատրաստվում էին մտնել ամեն ինչ ուտեղ վերցնել, պարկասո չստացվեց, Ակաևի հետ եմ ժամանակին շատ քննարկումներ ունեցել Բակիևի հաջորդ պրեզիդենտ Ատամբաևի, Ռոզա Ատամբաևի հետ, մի խոսքով տարբեր ղեկավարներ հետ տարբեր հետաքրքիր առիթներ ա եղել խոսելու ու թվում էր թե երկիր, որը կոչում էին դեմոկրատիայի կղզին Միջին Ասիայում, կենտրոնական Ասիայում այն ժամանակ, հիմա արդեն ավելի քիչ են կոչում, համար պարզվեց դեմոկրատիան ինքնիքյան շատ հարցերի լուծում չի բերում։ Ու իհարկե արդյոք խնդիրը այն էր, որ իրանք անցան նախագահականից պարլամենտականի, թե ուրիշ խնդիրներ է, դա առանձին քննարկում է, ու ինձ թվում, այսինքն մոդելի մեջ է, բայց ինչպես է տվյալ մոդելը իրականացում։ Կարող է լինի Գերմանիայի պես ընդհանրենք կամ Անգլիայի պես պարլամենտական ավելի պետություն, բայց ու մինչև վերջ հետևողական լինելով իրականացնես, այսինքն մոդելները չեն որ ճիշտ են կամ սխալ են, բայց ինչպես հետևողական ու մինչև վերջ իրենք իրականացվում են։ Հասկանալի է։ Դու նաև մասնագետ ես այն պետությունների ես չգիտեմ ուսումնասիրելով կամ այդ պետությունների հետ աշխատելով, որոնք որ շոկ են ապրում։ Այդ շոկ բառը ես խնդրում եմ մի քիչ խոսենք դրա մասին, շոկի մասին եւ պետությունների եւ հասարակությունների մասին։ Գիտեք, ես վերջերս մի քանի անգամ առիթ եմ ունեցել Կալիֆոռնիայում հրավիրել են համալսարաններ ու խոսել եմ շոկ հասարակություն, շոկից հետո նոր կոչում են անգլերեն disruptive development, այսինքն որ ընդհատվում է զարգացումը, հետո նոր որակի զարգացում առաջանում։ Մի հատ հետաքրքիր օրինակ ժամանակին մտքիս եկավ, 65 միլիոն տարի առաջ մեր մոլորակը ընդհարվեց մի հատ հսկայական երկնաքարի հետ ու 3 քառորդը կենթանի մասայի ոչնչացվեց մոլորակի վրայից։ Ու այդ ժամանակ մոլորակը իշխում էին կենթանի ամենաիշխող տեսակը դինոզավրներն էին, որոնք բոլորը վերացան ու փոքր մի հատ մկանչապ կատնասուն կենթանի գոյատևեց ու 65 միլիոն տարի հետո էվոլյուցիայի արդյունքում ստեղծվեց մարդը ու այս մեր հսկայական ցիվիլիզացիան։ Ու ես չգիտեմ, եթե իհարկե այդ երկնակարը չլիներ, հիմա մոլորակը կշարունակեին դինոզավրները իշխեին։ Ու օրինակը նրա համար է, որ այդ հարվածը, որը շատ բան ոչնչացրեց, բայց նաև էվոլյուցիոն տուպիկը վերացրեց։ Դրա համար դինոզավրները քանի գնում իրենց ուժի հաշվին էին իշխում, բայց պարզվեց ոչ թե ուժն էր կարևոր, այլ էվոլյուցիոն փոխություն, փոփոխությունները, կարողությունները փոխվեն, փոփոխությունների հետ միասին։ Ու նաև մյուս շատ ուրիշ երկրներում էր այդ շոկը, ենթադրենք COVID-ի շոկի մասին են խոսում, որ COVID-ից հետո մարդիկ հասարակության մեջ շատ բան փոխվելու է։ Անպայման չի բոլորը գնան օֆիսներում աշխատեն, on-line ինտերակցիան հիմա Zoom-ով ենք խոսում, ու շատ դեպքերում նոր հնարավորություններ են հայտնվում։ Հայաստանը Սփյուռքը իրար հետ շատ ուրիշ ձևի կարող են կապնվել post-COVID-յան նոր աշխարհում։ Այսինքն ոնց որ այդ շոկը եկավ ու մեզ սովորացրեց ինչ-որ բաներ, որոնցից մենք չէինք ուզում հրաժարվել, քանի որ ուղղակի սովորել էինք այդպես ապրել։ Իսկ ինչպիսի օգնություն կարող է հանդիսանալ այդ շոկը մեր ապագայի համար, ինչպիսի խթան կարող հանդիսանալ։ Օրինակ վերցնենք, մեր ամենասարսափելի եւ ցավագին շոկը, իհարկե մի շոկ մենք երկուսով հիշում ենք սովետական միության փլուզումներ, որը ոչ ոք չէր սպասում, բայց փլուզում էր, հետո դրա վրա ունեցանք երկրաշարժ, դրա վրա ունեցանք պատերազմ եւ այլն, դա դաժան դաս եւ շոկ էր մեզ բոլորի համար, պիտի սովորենք։ Հիմա ունեցանք վերջերս պատերազմ 44 օր ընդամենը, դաժան սարսափելի փորձ ու նաև կարևոր դասեր, որ մենք պետք է քաղենք այդ փորձերից, այսինքն ինչը չաշխատեց մեր դիվանագիտությունում, ինչը չաշխատեց մեր տնտեսական քաղաքականությունում, ինչը չաշխատեց մեր ռազմավարություններում, թե ռազմական, տակտիկական եւ այլն եւ այլն։ Հսկական թվով դասեր կան, որ շոկը մեզ պետք է օգնի հասկանանք, որ մենք կարծում ենք շատ բաներ ճիշտ ա մեր մոտ, բացվեց շատ բաներ սխալ ա։ Ու այդ անդրադառնալ շոկը դասը, այսինքն կան ոչ թե սխալներ, կան դասեր, եթե մենք տենց ենք մոտենում, փորձում ենք այդ դասերը վերցնել ու շարժվել առաջ, ու նույնը շատ ուրիշ երկրներում շոկեր, բայց իհարկե շոկեր կան,
որոնք լրիվ տրոհում են, քայքայում են ու քաոս են ստեղծում հասարակության մեջ։ Կլասիկ օրինակը Սոմալիան է։ Իրանք որոշեցին պատերազմ սկսեն Եթովպիայի դեմ, Սովետական միությունը, որը սկզբից պաշտպանում էր Սոմալիային, որոշեց Եթովպիային պաշտպանի, հետո պարտվեցին պատերազմում, հետո սկսեց քաղաքացիական պատերազմ, հետո բոլորը բոլորի դեմ ու 30 տարի Սոմալիան պետությունը վերացավ։ Բոլորը զինվեցին ու բոլորը բոլորի դեմ պայքարում էին ու սարսափելի է, որ այնտեղ եկա, այսինքն վերացել է ունիկ հիշողությունը, որ պետություն կա, որ երկրում օրենք պիտի լինի, որ բանակը դա ոչ թե զինված մարդիկ են, որ ինչ ուզում անում են, այլ բանակը անվտանգության երաշխիքն է, ոստիկանությունը դա ոչ թե նրա համար է, որ գումար հավաքի տարբեր մարդկանցից, այլ նրա համար է, որ անվտանգություն ապահովի եւ այլն եւ այլն։ Ու այդ քալ առ քալ այդ ասեմ շոկից հետո կարա լինի բացարձակ քաոս, ու այդ օրինակը Սոմալիայի ծայրահեղ օրինակն է։ Նույնը մեր շոկից հետո կարող են գնալ դեպի քաոս։ Ու մի հատ էլ օրինակ բերեմ, ես երբ որ ժամանակին Աֆղանիստան առաջի անգամ Տաջիկստանից Դուշանբեից տրվում էի, նա ամերիկուհի ժուրնալիստ էր հետս միասին, ասես 20 տարի է գալիս եմ Աֆղանիստան ու ամեն տարի ինձ թվում է թե իրանք հասել են ամենացածր կետին, դրանից ներքև այդտեղ չկա գնալու, ասում ամեն տարի գալիս եմ եւս մի աստիճան ներքև են գնացել։ Դա 16 տարի առաջ էր ու ցավոք այս 16 տարին էլ էլի շարունակում է գնալ դեպի ներքև։ Այսինքն ցավալի բան է, որ նենց չի որ ինչ որ պահ կանգնում ենք, այլ ներքև գնալու տեղ չկա։ Նույնը մեր համար է։ Շոկից հետո կարող ենք լրիվ տրոհվել, թե որպես ազգ, թե որպես պետություն, բայց կարող ենք վերականգնել մեր կարողությունը եւ վերակառուցել մեր կառավարման համակարգը եւ դառնանք մրցունակ, էֆեկտիվ 21-րդ դարի երկիր, որը մենք արժանի ենք լինել։ Այ այստեղ հիմնական հարցն է եւ ես կարծում եմ նաեւ հիմնական խնդիրը ինչպես։ Հա, ես վստահ եմ, որ այդ հարցը ինչպես, ոնց Հա, մեզ համար հիմա շատ կարևոր է որպես հասարակություն։ Գիտեք ինչ, ինձ թվում է Մարկ, որ մենք իհարկե դա հեշտ չի ասել ու մի հատ պարզ ռեցեպտ չկա, որ մի անգամից գրում ես, ասում ես այ բոլորս էս ենք անում ու ստացվում է։ Բայց մենք պետք է հնարավորին չափ գանք կոնստրուկտիվ քննարկումների դաշտ։ Այսինքն նույն այդ նախաձեռնությունը Future Army-ի ենթադրենք 15 նպատակ ենք դրել, 15 նպատակ Հայաստանում, սկսած ազգային տեսլականը կառուցելուց, տնտեսության թռիչքային մոդելները մտածելուց, Սփյուռքի հետ միավորում եւ այլն եւ այլն, 15 նպատակ բայց իհարկե դա ոչ թե այն է խնդիրը, որ նպատակներ դնենք, այսինքն երազանքների շարք ներկայացնենք, այլ նպատակները հասնելու համար ունենանք ռացիոնալ քաղաքականություն, ռացիոնալ ստրատեգիա, ոնց ենք այդ ուղղությամբ շարժվում։ Ես որ խոսում էի ժամանակին Հայաստանի կառավարության որոշ գոլեգաների հետ, իրանք ասում են 3 միլիոնից 20 տարում, 30 տարում պետք է դառնանք 5 միլիոն։ Հարցնում եմ 5 միլիոն պիտի դառնանք ոնց։ Ծնելիությունն ենք մեծացնում, միգրացիան ենք փոքրացնում, ներգրավում ենք ուրիշ բնակչություն Հայաստանում, սփյուռք ենք բերում։ Պատասխանը չկար ու իմ համար դա կարևոր է, այսինքն նպատակը դնելուց հետո դու նաև ճանապարհը պիտի ունենաս, ոնց ենք դրան գնում։ Ու դիսկուրսը քննարկումը պետք է լինի այդ հարցերի շուրջը, այսինքն նպատակ ենք դնում ենթադրենք թռիչքային զարգացման, նպատակ ենք դնում Հայաստան, Արցախ, որը էլի Հայաստանի մաս է, կազմում Սփյուռք միավորումը, ինչպես ենք դա անում Արցախ բնակչությանը, Սփյուռքի հայերին ինչ իրավունքներ ենք տալի, ինչպես են իրենք մասնակցում Հայաստան պետական շինարարության մեջ եւ այլն, այդ բոլորը կոնկրետ հարցեր են, ու անկեղծ ասած ես կուզենայի այսօրվա մեր քաղաքական դաշտում քննարկումը այդ հարցերի շուրջ լիներ, այլ ոչ թե այս անձը լավն է, այս անձը դրանից լավն է կամ վատն է եւ այլն, այդ անձնավորված քաղաքականությունը մեզ շատ հեռու չի կարող տանի։ Հա, բայց հետ խորհրդային երկրներում ես նորից եմ այդ բառը նշում, ընդունված տարբերակը հենց դա է։ Այս անձը լավն է կամ այս անձը վատն է, ես քվեարկելու եմ մի այլ անձի այնքանով, որ այս մեկը չանցնի։ Ես ժամանակին հետ խորհրդային կա նաև Բալթյան Հանրապետություններ, Լատվիայում եմ աշխատել մի քանի ամիս, դեռ մինչև Լատվիան միացավ Եվրոպական միությանը, ունդեղ լրիվ ուրիշ իրավիճակ էր, այսինքն իրանց գուցե այդ կուլտուրան է, որ ընդամենը 40 տարի են սովետական իշխանության տակ եղել, ոչ թե 70 տարի, մերպես, բայց իրանք դեռ սերունդները հիշում էին, ինչպես է եղել կարգը, ինչև իրանք, բայց իրանք կարողացան շատ արագ ցատկել այդ
այդ համակարգից դուրս ու միանան Եվրոպական միությանը, այսօր մեր Բալթյան Հանրապետությունը $20,000 հնա ունեն, մեկ շնչին մենք դեռևս նույն սովետական $3,000-4,000 մասին է խոսքը գնում ու տենց է չենք կարող ցածկենք։ Այսինքն բայց մենք ապրում ենք ոչ բարեկամական շրջապատում։ Լատվիայի իրավիճակը այստեղ սկզբունքորեն այլ է։ Մենք ապրել ենք երկու պատերազմ, Լատվիան ոչ մի պատերազմ չի ապրել։ Այսինքն զարգացման եւ այդ մոտեցումների տարբերությունների հետ հանդերձ մենք նաեւ շատ պարզ տարբերություններ ունենք մեր ու իրենց միջև։ Ու դա ինչ որտեղ իհարկե խնդրեմ է, բայց նաեւ ինչ որտեղ հնարավորություն է։ Դրա համար էլի Իսրայելի օրինակն է շատերը բերում, իրանց շրջապատում իրանք մեզնից շատ ավելի քիչ բարեկամներ ունեն։ Ու բայց պարզվեց, որ դա բան անում, մոբիլիզացիա անում, իրանց իսրայելական կիբուցիների օրինակն է օրինակ հիմա քննարկում, ինչքանով Արցախում պետքա ինքնակառավարումը, տեղական կառավարումը իսրայելական մոդելով լինի։ Կա շվեյցարական շատ հետաքրքիր մոդել, որ մի քանի 100 տարի համայնքները իրանք կազմակերպված են եղել, իրանց պաշտպանելու տնտեսական միություններ են կառուցել եւ այլն, այսինքն այդ կարգի մոդելներ ու Իսրայելը ենթադրենք 30-40 տարի առաջ մեր չափ հնա ուներ, մեր չափ բնակչություն, հիմա մեզնից երևի 30 անգամ ավել հնա ունեն ու 3 անգամ ավել բնակչություն։ Այսինքն արտաքին ճնշումները շատ դեպքերում ստիպում են ազգերին նաև զարգանալ եւ ոչ միայն թուլացնում են ու տանում են տրոհման։ Այ վերադառնալով ընտրություններին եւ այդ նախընտրական կերպարներին, որոնք որ ստեղծում են մեզ մոտ։ Մինչև հիմա մեր ընտրությունները անցել են հիմնականում, երբ որ մենք գնահատում էինք տեխնացուների անցյալը։ Մենք նայում էինք, սա փորձ ունի, թե չունի, սա ինչ կյանքի ճանապարհ անցել, թե նա ինչքան փողավաստակել, հա, կուշտա թե սոված եւ այլն եւ այլն։ Այս ընտրություններում, գալիք ընտրություններում արդեն հիմա երևում է ապագա բարի բավականին հաճախ օգտագործումը։ Արդյոք դա իսկապես տանում է մեզ դեպի ապագա, թե սա քաղաքական կարծրատիպերից մեկն է, որը ուղղակի շահարկվում է հիմա ընտրությունների տեսակետից։ Ես հուսով եմ, որ դա այո, հիմքերից մեկն է, ու ես հուսով եմ ժամանակին ասում եմ, որ Մովսեսին 40 տարի էր պետք, որ սերունդը ազատվի նախկին պատմությունից, չէ՞։ Ու եթե իմիջիալոց հետաքրքիր օրինակ է Google Map-ը, որ նայում ես Ալեքսանդրիայից մինչև Երուսաղեմ, ընդամենը 2 շաբաթ է պետք ասել, բայց Մովսեսը 40 տարի էր ժողովրդին տանում։ Մենք հիմա 30 տարին արդեն ոնց որ անցել ենք, հիմա ու այսօրվա դարում երևի ավելի արագացված փոփոխություններ կարող են լինել, այսինքն նոր սերունդ է աճել, մեծացել, զարգացել Հայաստանում եւ նաեւ Արցախում, որը ինձ թվում է շատ հոյակապ լավ որակներ ունի, իսկապես հաճույք եմ ստանում իրանց այդ շատերի հետ շփվելուց, թե իրանց մտածելակերպով, աշխատավոճով, համագործակցության ցանկությունով եւ այլն։ Ցավոք իրանք դեռևս քաղաքական լավ ներկայացված չեն, այսինքն որպես կուսակցություններ կամ որպես մրցող ուժ է սպային, բայց ես միանշանակ համոզված եմ, որ դա է ապագան, ու այդ ապագան կառուցվում է։ Ապագան կառուցվում է, հիմա այս ընտրություններին ինչ կլինի արդյունքը դա մի քիչ ուրիշ հարց է։ Նույնը իմիջիալոց Մարկ Արցախում այս վերջի 2 շաբաթում մոտ 15 գյուղ եմ այցելել, հենց հոյակապ երեխեք են, հենց լուսավոր հայացքով, հենց սպասումներով, պատրաստ ես նոր աշխարհին Wi-Fi-ով կպած աշխարհում, իրանք կարդում են, հասկանում են, իրանք սիրում են իրենց բնաշխարհը, բայց ուզում են աշխարհի քաղաքացի լինեն, ու իմ համար հաճույք է ուղղակի այս իրավիճակում փորձել իրանք օգնել, որ նոր ապագան գտնենք մեր Հայաստանի ու մեր հայկական աշխարհի համար։ Դավիթ, ես փորձ եմ ունեցել, երևի պիտի ասեմ, որ երջանկություն եմ ունեցել աշխատելու Արցախի երիտասարդների հետ մի քանի տարի եւ այո, հիացած եմ, շատ սուր մտածողության տեր մարդիկ են, շատ ժամանակակից, շատ այսպես դինամիկ եւ ակտիվ անձնավորություններ են։ Եվ իհարկե այնքան լավն են, որ ես տեսնում եմ իրենց համար շատ պայծառ ու փայլուն ապագա ու ցանկանում եմ, որ իրենք ունենան այդ պայծառ ու փայլուն ապագան, բայց այստեղ մենք գալիս ենք պատերազմի եւ հետպատերազմյան իրավիճակների քննարկմանը։
եւ այս պահին, չգիտեմ, ինձ մոտ են տպավորությունն է ստեղծվել, որ մարդիկ մի այսպես դինամիկ հավասարակշռության մեջ են գտնվում եւ ցանկացած փոփոխություն կարող է բերել, ասենք, բնակչության արտահոսքին։ Ընդ որում, երբ որ մենք ասում ենք արտահոսք, մի տարածքից, որտեղ մոտավորապես 100,000 մի քիչ դրան գումարած, մարդիկ են ապրում, դա դառնում է վտանգավոր։ Դա զգայուն ու դժվար իրավիճակ է ու ապագան նենշի, ես որ շատ գյուղերում գնում եմ, ինձ ասում են, տենց մեծ փորձ ունես, ասա մեր ապագան ինչ է լինելու ու պարզա, որ ես միայն տեղատոմսություն եմ, ասեմ այդ ձեր ապագան, մեր ապագան մենք ենք կառուցելու, նույնիսկ այս դժվար իրավիճակներում մենք պիտի կառուցենք ու իրականությունը այնպեսին է, որ ունենք 4.5 տարվա հորիզոն այս պահին, եթե Արցախը վերակազմավորվի, կառավարվի որոշակի ստանդարտներով, վերափոխվի, նույնը նաև Հայաստանը, մենք միավորենք մեր ուժերը, թե ռազմական ուժերը, թե տնտեսական ուժերը, թե սփյուռքի ներգրավումը, թե երիտասարդներին, որոնց այսօր պիտի պատրաստենք, որ 5-10 տարի հետո իրանք կարողանան դառնան պոտենտ ուժ երկիրը ավելի բարձր մակարդակի տանելու, դա արդեն կստացվի։ Եթե իհարկե մենք այս պահին սիտուացիան չկարողանանք կառավարել, բնական է, խոսում եմ, հնարավորին չափ փորձում ենք միասին աշխատենք, բայց դանդաղ է շարժվում, այդ շոկից դուրս գալու խնդիրը դեռ կա։ Սկսած հոգեբանական վերականգնումից, մարդկանց ընտանիքներ, որոնք իրենց անդամներին կորցրել են, շատ ցավալի դեպքեր ու շատերի հետ խոսացել եմ, այդ շոկը, բայց դրա հետ մեկտեղ ինձ համար շատ հետաքրքիր օրինակները, որոնք կանայք իրենց ամուսիններին կորցրել են, շատ որոշակի եռանդով պատրաստ են իրենց նոր կյանքը իրենց երեխաների համար կառուցեն, իրենք ասում են, չէ, մենք չենք գնալու, մենք պիտի աշխատենք, մենք պիտի ստեղծագործենք, մեր պիտի երկիրը երեխաների համար լավը կառուցենք։ Ու գիտես, մի հատ հետաքրքիր փաստ կա Արցախի մասին։ 3000 տարի այստեղ հայկական մեծամասնություն ա եղել այս տարածքում։ Շատ քիչ տարածքներ կա հայկական աշխարհում, որտեղ անընդմեջ հայերը մեծամասնություն են կազմել, ու սա ու եղել են ավելի դժվար պահեր էլ պատմության մեջ, ես վստահ եմ եղել են, ու փաստորեն սա միակ ու ամենավատ ճգնաժամը չի։ Եղել են ճգնաժամեր ու եղել է ձևեր, ու ես համոզված եմ, որ իրանց մեջ այդ էներգիան կա, ու պետք է իրանց հետ միասին օգնել։ Ու նաև ինքստեղ ներկա լինելով ես հուսով եմ, ուրիշ մարդիկ էլ են դիմում, ասում են մենք էլ ենք ուզում, բանկ խոսում ենք, ինչ որ մարդիկ պետք է գան օգնեն, տեղում պետք է ինքնակազմակերպենք ու միասին կոլեկտիվ ջանքեր ունենք, որ կարողանանք այդ խնդիրը լուծենք։ Հիմա ես մի վարքյան ընդհատեմ մեծ զրույցը եւ ասեմ, որ մեզ լսողներն ու դիտողները կարող են հարցեր տալ, կարող են գրել հարցեր հենց այս մեր ուրեմն խոսակցության ընթացքում եւ մենք կգտնենք այդ հարցերի, ես այդ հարցերը կփոխանցեմ եւ հուսով եմ, որ Դավիթ Հակոբյանը կգտնի այդ հարցերի պատասխանը։ Այդ ընթացքում մենք ստացել ենք մի մեկնաբանություն Ելիզավետա Դավիդովիչից։ Ըստ երևույթին ինքը Իսրայելում է, քանի որ ինքը գրում է, ես հիմա թարգմանեմ իր գրածը միանգամից, որ կիբուցները դրանք մի մոդել էին, որը արդեն հնացել է կարծես թե, որովհետև պետությունը այլևս շահագրգռված չէ դրամական օժանդակություն տրամադրելու կիբուցներին եւ այնտեղ սկսվել է արդեն մասնավորեցման գործընթացը, որովհետև դե ինչքան կարելի է ապրել այդ պետական բաներով, փողերով։ Այսինքն կիբուցները եթե ունեն ինչ-որ դրական, ունեն նաեւ բացասական։ Լրիվ համաձայն եմ, երբ որ ես նշեցի կիբուցիների, ես նաև նշեցի շվեյցարական համայնքների մոդելը, ու ես չասեցի, որ մեկը կամ երկրորդը միակ օրինակն է, որ մենք պետք է հետևենք, մենք պետք է փորձենք սովորել իրանց թե դրական արդյունքներից, թե բացասական, ու փորձենք մեր մոդելը կառուցենք, բայց այն գյուղերը, որոնք ես գնացել եմ, այցելել եմ, որտեղ կար այդ leadership առաջնորդություն ունեցող անձնավորություն գյուղապետ, որոնք կարողացել են ու շատ բոլոր դեպքերում որտեղ եղել են այդ կարգի մարդիկ, համախմբել են համայնքը, համախմբել են կողքի ուժերին ու կարողացել են պաշտպանել իրենց գյուղերը ու հիմա էլ զգացվում է այդտեղ
բանի վիճակը, հոգեկան վիճակը, պատրաստակամությունը, տրամադրվածությունը լրիվ ուրիշ որակի է։ Այսինքն այդ ինչ մոդել կընտրենք ու ինչպես կարող ենք քննարկել, բնական է, բոլոր փորձերը պետք է հաշվի առնենք ու Արցախին համապատասխան այս կոնտեքստում ամենաօպտիմալ մոդելը փորձենք գտնենք, բայց այն որ մարդիկ որպես համայնք պիտի ավելի միավորված լինեն, պետք է իրար հետ միասին, այսինքն նես որ ամեն մեկը իր համար փորձում այն ինչ լուծում գտնի, միավորված լուծումներ պիտի գտնեն ու այդ մի շարք համայնքներում եղել է համայնքներ, որտեղ չես զգում, այ գնում ես խոսում ես, չես զգում, ամեն մեկը իր հարցը ունի, բայց եղել է դեպքեր, որ միանգամից զգում ես ղեկավարությունը տեղում տիրապետում է իրավիճակին, կամք ունի, ուժ ունի, եռանդ ունի, ցանկություն ունի, ու ես իմիջիալոց խոսում եմ Հայաստանում էլ կան լավ համայնքներ կան, մի քիչ այդ կանել ոչ կայացած համայնքներ, ու նաև կարող է իրանց փորձը ժամանակին փորձենք օգտագործենք ուրիշ երկրներում, թող գնան Շվեյցարիա սովորեն ոնց են կառուցել, դա մա շվեյցարական պետությունը ներքևից վերև կառուցված պետություն է, օրինակ համար ինձ համար շատ հետաքրքիր է, Իսրայելը մի քիչ ուրիշ ձևի է կառուցել, կիբուցիները իրանց դերն են ունեցել, բայց այդ բանը մոտեցումը, որ պետք է աշխատենք սովորել, բայց ոչ թե կրկնօրինակ են կամական մոդել, մեր ինքնուրույն մոդելը պիտի գտնենք, բայց ամենակարևորը, այդ ասում եմ ժամանակային այդ հորիզոնը, որ մենք ունենք մեր գլխի վերևի կանգնած 4.5 տարի ժամանակ ունենք, ռուսական խաղաղապահ ուժերը, որ խոստացել են, այդ 4.5 տարվա մեջ մենք պետք է ինչ-որ բան անենք ու հիմիկվանից պետք է սկսենք շարժվել այդ ուղղությամբ ու անենք այնքան, որպեսզի այդ 4.5 տարին չդառնան դրբաժան։ Այո, իսկապես, ու իհարկե, հա, ինչ որ մարդիկ կարող է գնան, բայց օրինակ 2 օր առաջ, չէ, 3 Հինշեն, Վերինշեն գյուղերում Շուշիի 4 գյուղերն են, որոնք մնացել են, ընդամենը 4 գյուղերում իրար հետ 250 հոգի մարդ ապրում։ Բայց գյուղ կար, որտեղ ընդհանրենք 80 հոգի ապրում, որտեղ 80 հատ տուն կա։ Դատարկ տներ են մեծ մասամբ։ Սահմանամերձ են, բայց հոյակապ բնություն, ֆանտաստիկ տեսարաններ ու նաև հողային տարածքներ, այսինքն վերակազմակերպվել, դարձնել շատ ավելի արդյունավետ գյուղատնտեսություն, իրար հետ համագործակցել, գուցե ինչ-որտեղ խնդիր կա, ջրի հարցն է, ինչ-որտեղ ճանապարհի հարցն է, ամեն մեկը ունի փոքր դպրոց, մի դպրոցում 8 երեխա էր, 10 ուսուցիչ, մյուս դպրոցում էլ այդ կարգի, ինչքան պետք է իրար հետ կենտրոնացնել կամ պետքա գուցե մոբայլ դպրոցներ կառուցել, որ գնալ երեխեքին օգնել, որ իրանք չկտրվեն զարգացումից, սովորելու հնարավորությունից, առողջապահական խնդիրներ կա, այսինքն դա կոմպլեքս խնդիր է, ես գիտեմ, որ հիմնական ուշադրությունը հիմա շինարարական մեծ պրոյեկտ է, ոնց որ 6000 բնակարան պիտի կառուցվի, բայց դա նաև պետք է հասկանանք, որ միայն 4 պատերը չեն, մարդուն աշխատանք է պետք, մարդուն սոցիալական ենթակառուցվածքներ են պետք, որակով կյանք ունենալու համար, ու այդ հնարավոր է, այսօրվա Արցախում ու այսօրվա այդ սահմանամեծ գյուղերում է։ Մարդուն նաև պետք է շատ կարևոր մի հանգամանք, ապահովության զգացում։ Մարդիկ պիտի հասկանան, որ իրենք ապահով են եւ այնպես չլինի, որ հա ամեն երեկո քնելուց մտածեն, որ առավոտյան կարող է զարթնեն մի այլ իրականության մեջ։ Եվ սա շատ կարևոր է, ինչպես ենք ապահովում այդ մասը, այդ զգացումը։ Գիտես, ինչ մարդը ցավալի խնդիր է, այս պահին ես ինչքան այցելել եմ մոտ 15 գյուղերում եղել, ուզում եմ ու հիմնականում սահմանամերձ գյուղերում, այսինքն որ գնում ես, տեսնում ես կողքի բլուրների վրա հիմնականում ադրբեջանական դրոշներ են, դիտակետեր եւ այլն ու ապրել այդ միջավայրում, այդքան էլ հաճելի չի իհարկե, բայց հիմնականում որ ռուսական որտեղ զորքերը տեղակայված են, իրանք բավականին պահում են դիրքերը, տեղեր կա որ չկան ռուսական դիրքեր, բայց ինչքան հարցրել եմ, հատուկ են ինցիդենտներ լինում, բայց շատ չի լինում։ Պետք է մենք մեր դիրքերը ունենանք, այսինքն դա անմիջական այն խնդիրը չի, որով ես զբաղվում եմ, բայց մեր խնդիրը լինի դա բանակ պաշտպանության բանակի պոստերը տեղակայվեն, լինի դա բնակչությունը որոշակի ձևով զինվի, որ իրենց դաշնակա կարողանան պաշտպանել, ինչպես դա պետք է արվի, դա առանձին խնդիրներից մեկն է։ Ի վերջո Իսրայելի մասին խոսացինք, այդքան զարգացումներից հետո հիմա համարյա պատերազմ է Երուսաղեմում եւ նրա շուրջը, ու ապահովությունը, անվտանգությունը երաշխավորված չի նույնիսկ աշխարհի լավագույն բանակները ունենալով հանդերձ։ Այսինքն խնդիրներ կա, որոնք լինելու են ու որոնք տրիվիալ լուծումներ չունեն, բայց
ուղղությունը ամենադեպս մարդկանց այդ նվիրվածությունը իրանց հողին, իրանց ցանկությունը ապրել իրանց հողի վրա, էլի շատ ուժեղ բան է, ֆակտոր է, որը պահելու է։ Ինձ թվում է մեծ մասը բնակչության մնալու է այստեղ։ Ուժեղ գործոն է, այո։ Ես ուզում եմ այսպիսի հարցեր ունենալ։ Այ Դավիթ, մի քանի շաբաթ, արդեն 2-3 շաբաթ, հա թե գուցե 4-5 ապրում ես Ստեփանակերտում։ Ես ամեն անգամ պատերազմից հետո Ստեփանակերտն այցելելիս լսում եմ պատմություններ հայերի եւ ադրբեջանցիների միջև շփումների մասին։ Պատմությունները տարբեր են, թե ինչ որ մեկը եկել է ուրեմն շուկայից առևտուր է արել, թե ինչ որ մեկը եկել է իր ուրեմն հրազենը առաջարկել է ուտելիքի դիմաց, թե ծխախոտներ են փոխանակում ուրեմն մեր պոստերից իրենց պոստերը, թե ճանապարհին ինչ որ մի մեքենա է ուրեմն ջարդվում եւ մարդիկ օգնում են այդ մեքենան սարքել եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է, որ նման շփումները իրականում դրական են։ Բայց ես նաեւ հասկանում եմ, որ երևի այս պատմություններից շատերը լեգենդ են։ Կա հույս, որ այդ շփումները ինչ որ ձևով կընթանան, կամ կա հույս, որ մարդկային հարաբերությունների մակարդակի վրա ինչ որ մի բան ստացվի։ Հույսը վերջինն է մահանում այդ իրավիճակում, այդ խոսակցությունները ես էլ եմ լսել, անձամբ չեմ տեսել, մի քանի անգամ գնալուց օրինակ նախ անցած շաբաթ Կարմիր շուկա գնալուց ադրբեջանական մեծ կալոնա էր ռուսական ուղեկցությամբ, որ մենք եկանք մեր վարորդներ դանդաղ իրանց հետևում են, ասի քշի քո ճանապարհն է, մեր ճանապարհն է, անցի գնա ու ինքը հարցրեց ռուսական, կարելի է մենք անցնենք, ասես ինչ ես հարցնում, ճանապարհը, մենք քշում ենք մեր ճանապարհով, իրանք իրաց ճանապարհով ու իրավիճակը, այսինքն այդ իրավիճակը, որը մենք չենք ստեղծել, բայց մենք պիտի ապրենք դրանով։ Այս պահին ինձ թվում է առանձնապես շփումներ չկա, ամենայնպես ես չեմ տեսել գյուղացիների հետ որ խոսում էի, երեք էլ որ Շուշիի շրջանի գյուղերում, իրանք ասում են հերվից տեսնում ենք, որ մենք գնում ենք մեր հողերը մշակում ենք եւ այլն, առիթներ եղել է հերվից տեսնելու, բայց անմիջական անհատական շփումներ իրանք չեն ունեցել։ Ինչ որ մի օր կգա դրա ժամանակը, ես հուսով եմ, այդ ինչ որ մի օր ավելի շուտ կգա, որ հնարավորություն կլինի, այսինքն այդ հերվից դեմոնիզացիան, հրեշացումը, որ իրանց մոդել է այդ առաջացել, մեր մոդել դա կա, որ դա հրեշներ են, որոնց հետ նույնիսկ շփումը կարող է սարսափելի հետևանքներ ունենա, հա, կան շատ դաժան դեպքեր, բայց իրանք էլ մարդիկ են, որոնք ուղղակի իրանց կյանքով են ապրում կամ ինչ որ առիթներ լինելու է, քայլ առ քայլ որոշակի ինտերակցիա առաջանալու է, հսկայական սահմանը, որը կա, որի մի փոքր մասն է միայն պահպանվում ռուսական խաղաղապահներով, անընդհատ առիթ է բերելու որոշակի ինտերակցիայի, ու մենք պիտի կարողանանք այդ իրավիճակում ապրենք ու այդ իրավիճակը կառավարենք։ Այո, դա այն իրավիճակն է, որը մենք չենք ընտրել, բայց այն իրավիճակն է, որում մենք ստիպված ենք ապրել։ Եվ ես նաև նկատել եմ, չգիտեմ ինչպես ես դու նկատել ես թե ոչ, որ Արցախում այստեղ կա սերնդային որոշակի տարբերություն։ Մեր սերունդը եւ ավելի բարձր, այսինքն 60+ սերունդը, ժամանակին ապրել է ադրբեջանցիների հետ միասին եւ ապրել է ռուսական կառավարման տակ։ Հա, մեր սերունդի համար, այսինքն նորություններ իհարկե կան այսօրվա վիճակի մեջ, բայց այդ նորությունները այնքան էլ շլացուցիչ չեն։ Երիտասարդ սերունդի համար դրանք շլացուցիչ են, դրանք շշմեցնող են, որտեղ իրանք ծնվել եւ մեծացել են մտածելով, որ հանդիպակաց կողմը հրեշներ են, օձեր են, ես չգիտեմ, դևեր են եւ այլն։ Այդ ձևով մենք խաղաղության չենք հասնի, այդ ձևով մենք հասնենք միայն նոր պատերազմի։ Եվ գուցե մենք ուզում ենք այդ պատերազմը, գուցե դա պետք է։ Չգիտեմ, ինձ չի թվում, թե մենք ուզում ենք, բայց մենք պետք է ուղղակի իրականությունը հասկանանք ինչպեսին է, ու հարևաններին մենք չենք ընտրել,
պատմական աշխարհագրական իրավիճակով մենք այս հարևանության մեջ ենք ու մենք պիտի փորձենք սովորենք ու շարունակենք ապրել։ Ժամանակ ճիշտ ես ասում, եղել է, մենք ապրել ենք։ Ես մեքենայով ժամանակին ինքս քշել եմ Նախիջևանով Օրդուբադով Մեղրի հետ ենք եկել, քննարկումներ են ունեցել եւ այլն, այսինքն այդ ժամանակ չի եղել, հետո եղել է ու պետք է նաեւ հասկանալ, որ մեր կոնֆլիկտը աշխարհի առաջի ու վերջի կոնֆլիկտը չի։ Ես կոլեգաներ եմ ունեցել Հնդկաստանից ու Պակիստանից, որոնք իրար սարսափելի հարաբերություններ են պատմականորեն 75 տարի ունեցել, բայց այս վերջերս օրինակ իմ կոլեգաները պակիստանցիները, երբ որ կոവിഡ്ի դեպքերը սարսափելի մասշտաբների հասան Հնդկաստանում, իրենց Facebook-ում գրում են, որ ցավակցում են հնդկացիներին այդ խնդրի հետ կապված եւ հնարավորին չափ մաղթում են, որ ամեն ինչ այնտեղ լավ լինի։ Այսինքն այդ բանը անտագոնիզմը, որը հիմա ստեղծվել է Օմանանտ երկրորդ առաջի պատերազմը մենք հաղթեցինք, երկրորդը մենք պարտվեցինք, հիմա ինչ որ բևեռացումը ծայրահեղ է, բայց պիտի կարողանանք հասկանանք, որ ինչ որ եզրեր, կամուրջներ պիտի փորձենք գտնել ու փորձենք կարողանալ գոյատևել միասին։ Ու հուսով եմ իրանց մոտ էլ իհարկե որոշակի ռացիոնալ մտածելակերպը ինչ որ ժամանակ հետո կվերադառնա, իրանք էլ պիտի հասկանան, որ մենք այստեղ եղել ենք, կանք եւ պիտի լինենք, ու մեր դերը մեկ ուժեղ Հայաստան կառուցելը դա բոլորիս համար պետք է նաեւ կարողանա մեծ խնդիր լինի, որ մեզ իհարկե ես չեմ ասում, որ մենք պիտի ամեն ինչ զիջենք, մենք պետք է միևնույն է ուժեղ Հայաստան կենտրոնանալու վրա, ուժեղ հայկական աշխարհ մեր խնդիրը դնենք ու հասնենք դրան, բայց դա չի նշանակում, որ ուժեղ Հայաստանը պիտի անդադ բոլորի հետ կռվի։ Դա պիտի ուժը ունենաս, մի պատկերարես միայն այն դեպքում, որ ծայրահեղ անհրաժեշտություն կա։ Այո, եւ կյանքը նորմալացնելու համար իհարկե անհրաժեշտ է քաղաքական կամք, մի քաղաքական կամք, որը մենք այսօր չենք տեսնում հակառակ կողմից, եւ ընդհակառակը մենք տեսնում ենք քաղաքական կամք նսեմացնել, ոչնչացնել, ես չգիտեմ, վատացնել եւ այլն, որը իհարկե ոչ մի կերպ չի բերում կոնֆլիկտի լուծմանը։ Ես շատ շնորհակալ եմ իմ այսօրվա զրուցակիցը Դավիթ Հակոբյանն է, Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալը, ում հետ իրականում մենք խոսում էինք որպես մի անձնավորության հետ, ով ունեցել է հսկայական, ահռելի միջազգային փորձ։ Շնորհակալություն Դավիթ եւ հաջողություն։ Շնորհակալություն եւ համեցեք Արցախ, իսկապես ճգնաբնություն, հոյակապ մարդիկ, ես մեծ հաճույք եմ ստանում լինելով այստեղ։ Տեսնում մինչև նոր հանդիպում։